Աֆղանստանում իշխանության եկած թալիբները չեն ուզում ոչ մի թուրք զինվոր տեսնել իրենց երկրում։ Շարժման ներկայացուցիչ Զաբիհուլլա Մուջահիդը հայտարարել է, որ թալիբները դեմ չեն լավ հարաբերություններ ստեղծել Անկարայի հետ, բայց որևէ ռազմական ներկայություն չեն հանդուրժելու։ Մենք ցանկանում ենք Թուրքիայի հետ լավ հարաբերություններ ունենալ, բայց չենք ցանկանում, որ իրենց բանակից նույնիսկ մեկ զինվոր գտնվի մեր տարածքում։ Բայց զավթողական քաղաքականությամբ հայտնի Թուրքիայի նախագահը հերուն գնացող պլաններ ունի։ Անտեսելով Աֆղանստանում մուսուլման թալիբներին, Ռեջեփ Էրդողանը փորձում է արմատներ գցել կենտրոնական Ասիայում ու հրճակվել իսլամական աշխարհի առաջնորդ իր մեծ պանթյուրանական երազանքը իրականացնելու համար։ Բայց այստեղ էլ Ռուսաստանն է խառնում Էրդողանի պլանները, քանի որ կենտրոնական Ասիայի թյուրքալեզու երկրները Ռուսաստանի ազդեցության գոտում են։ Թալիբները մեկ անգամ չէ, որ Անկարային նախազգուշացրել են, որ դուրս հանի զորքը իրենց երկրից, քանի որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է ու պետք է ամերիկյան զորքի հետ հեռանա։ Սակայն արդեն 2 ամիս է անցել, բայց թուրքական զորքը մտադիրել չէ հեռանալ Աֆղանստանից, ինչը ՆԱՏՕ-ի սրտով է, քանի որ Թուրքիան այդպես ձեռքը տարածաշրջանի վրա կպահի։ Ի դեպ, մինչև թալիբների իշխանության գալը, երբ թեժ մարտեր էին ընթանում Աֆղանստանում, Թուրքիայի աչքը Քաբուլի օդանավակայանի վրա էր, ինչը հունիցանել էր Թալիբան շարժման զինյալներին։ Նրանք խոստացել էին նույնիսկ գրոհել թուրքական զորքի վրա, եթե շարունակեն հավակնել իրենց ռազմավարական օբյեկտներին։ Թալիբները նախազգուշացրել էին թուրքական իշխանություններին կրակի հետ չխաղալ ու հրաժարվել այն որոշումներից, որոնք կթշնամացնեն 2 մուսուլման ժողովուրդներին։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։